ինքնան մեզ համար եղել է որպես ոչ դասատու, այլ որպես ծնող։ Ինքը ինչի՞ երբ ասում է, ես առաջինը բարել չեմ սորել, ես սորացել եմ որպես մարդ, մարդկային մեջ։ Երկրորդը բարով դու կարող եք դառնալ մի մարդ, որը իր աշխատանքով, իր նվիրվածությամբ, իր մանկավարժական ստաժով մարդկանց ձգտում էր դեպի պարտ։ Առաջին անգամ, որ գնացինք Մոսկվա, բարատոնը արմենիական գունավոր մետալուրգիայի բաներ, շորջ ունեինք, որ գործարող ասում մտնես ձուլում ես, հետ մի շուրերով դրվատենց, հակ անգրած ձերքերվով գնացինք մտանք, հետաքրիվորն էր, որ մեզ նայի մենց, սկսով իրենց որ թենիկի բան, բայց որ մտանք հայունագործների պարը, Թովակրան Վարդանյանի երեսները, Դեմատլեր Գյանջմյանը, որ մտանք պարին, ոտնկած, ասենք ինքան ծափարում են, ասում պատկերացում եք, որ Հայաստանի հերքում, որը շորջ ունի, որը բաց չունի, բայց հայլից դուբան համագումարների պալատում։ Այսօր հավաքվել ենք այստեղ մեր արգանքի տուր կմատիցելու ունեցանում վարպետ Սիմոն Գյանջմյանի հիշատակին։ Սիմոն Գյանջմյանը այն մարդկանցից է, որ կարողացել է իր ամբողջ կյանքը ներդնել հայկական պարարվեստին։ Կարողացել է սերմանել մարդկանց մեջ հայկական պարարվեստը, որ այսօր իր սաղերի համար դարձել է որպես իրենց կյանքի ուղեցույց։ Պարտպատիվ պարոն Գյանջմյանին, պարտպատիվ նրա հիշատակին, ավերջ կունենա մեր սրտերում։ Սուրեն Գյանջմյանը այն մարդկանցից էր, որը ոչ միայն պարել էր սովորեցնում, այլ նաև կյանքի դասեր էր տալիս մեզ, որը արդեն երևի 25 տարի անցել է Արլուս, մինչ այժմ, մինչ այսօր հիշում ենք իր տված խորհուրդները։ Սուրենը Գյաջմյան շատ վառ ազնվություն էր, կյանք սիրող ազնվություն էր, կենսասեր մարդ էր, ասակ վարակում էր ինձ կենսասերությամբ, և աստուրեն ասկան այների թասկում շատ սերունդների հետ է, սերունդներ է կրտել, ու գիտեք, ես հենց այսօր դա էի մտածում, բոլորը մի տեսակ շատ բարի ձևով են իրար հիշում, շատ դրական հուշեր են կապում հենց այդ տարիների հետ, երբ որ նրա մոտ բարել են, հետո նա ստեղծագործում է, նա ոչ միայն բարուսույց էր, այլ նաև բարեր է ստեղծում, շատ հետաքրքիր բեմադրություններ ունի, դեպ իմ երկերի վրա էլ է բեմադրություններ արել, ափսոս, բայց, գիտեք, ինչպես Օթումանյանն է ասում, գործ է,